Երկրի թիմ 1 թոք շոուի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Մի քանի վարկյանից կսկսվի մեր նոր թողարկումը, բայց մինչ այդ հիշեցնում եմ, որ դուք էլ կարող եք դառնալ մեր թիմի մի մաս, եթե ապրում եք արտերկրում։ Սեղմելով Join կոճակը կարող եք դառնալ Ալիքի հովանավորը մեզ օգնելով շարունակել աշխատել։ Իսկ հիմա բարի դիտում, սկսեցինք։ Մեր գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը։ Levon Travel-ի 30 տարվա աշխատանքային փորձն ու լավագույն առաջարկները կօգնեն կազմակերպելու ցանկացած ճանապարհորդություն ձեզ համար ամենահարմար պայմաններով։ Levon Travel-ի գրասենյակները գործում են Երևանում եւ Լոս Անջելեսում։ Levon Travel Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում եւ թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես իհարկե կարող եի թվարկել բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ բյութի ֆաբրիկում անց են կացվում նաեւ մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի եւ այդ սահմաններ գծողը դու ես։ Մայրիկի մահից հետո Շուշանը, Վերգինեն ու Սուրենը մնացել են միայնակ ու չեն կարողանում հաշտվել այն մտքի հետ, որ իրենց 87-ամյա մայրն այլևս իրենց հետ չէ։ Դե բնական արդեն 87 տարեկան էր, ողնաշարի կորվածություն ուներ, քայլելու հետ շատ խնդիրներ ուներ, չէր կարող նորմալ քայլել։ Դալար գյուղում ապրող Շուշանն ու Վերգինեն պնդում են, որ անտեսված են համագյուղացիների կողմից եւ ամեն անգամ ենթարկվում են հալածանքների։ Դատի տվեցին հարևաներով չարած գործո արարքների համար, այն իրականում իրենք էին այդ արարքները մեր տարիների ընթացքում մեր հանդեպ գործել, միջև որս էլ գործում են։ Այսօր երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարից Քոչարյան քույրերը կխոսեն, թե ինչպես կործրեցին առողջական խնդիրներ ունեցող մայրիկին ու ինչպես են ապրում հարազատ դալար գյուղում։ Քոչարյանների բողոքը կիսաբաց լուսամուտներից ներս։ Քոչարյաններից առաջինը Շուշան Քոչարյանն է մեր տաղավար գալիս, դիմավորեք։ Համեցեք տիկին Շուշան, բարի երեկո։ Բարև։ Ոնց հասկանում եմ, ձեր բողոքը հիմնականում վերաբերում է նախ եւ առաջ մայրիկին ու կործրել եք ժամանակ առաջ։ Ինչ է եղել, ինչ է պատահել մայրիկի հետ։ Մայրիկես, ես կասկածանքներ ունեմ, ոչ թե կասկածանքներ, այլ ամբողջովին համոզված եմ, որ մայրիկին բժիշկները ժամանակին պատճառը եղել է, բժիշկների ոչ ժամանակին ճիշտ բուժօգնություն ցույց, ոչ միայն չեն ցուցաբերել, այլ նաև անտարբեր են եղել, ինչ որտեղ նաև սխալ ուղղորդել են, սխալ ախտանիշ, ինչպես են ասում, ախտորոշում տալով սխալ ուղղություն են տվել, եւ դրա հետեւանքով էլ պիտի խոսքի թոքաբորբը բուժեին, ինչը որ մշտական, ասենք, իրեն ուղեկցող հիմնական հիվանդություն է եղել տարիների ընթացքում, ես էլ իմացել եմ։ Ինչ հիվանդություններ է ունեցել մայրիկը։ Ընդհանուր առմամբ ողնաշարի կորվածքն է եղել իր, որ ասենք հետևանք է եղել մի գուցե մնացած, ասենք, օրգանների վրա ինչ որ ազդեցություն է թողել։ Դա ձեր ենթադրությունն է։ Ոչ, դա հիմնական, ասենք, իր ախտորոշն է, որ օստրեխոնդրոզ ունի ողնաշարը, կորվածքը։ Այսինքն ողնաշարի կորվածքը դուք պնդում եք, որ ունեցել է ազդեցություն մյուս օրգանների վրա, ճիշտ եմ հասկանում։ Դե բնական է, դա ասենք ուզած մարդ, ուզած, ասենք, գիտակից մարդ էլ կհասկանա, որ դա տարիների ընթացքում ինչ որ ազդեցություն թողում է օրգանների վրա։ Շատ լավ, ում կողմից են եղել այդ բաց թողումները ցեզ։ Ողնաշարի կորվածքի, դա կապված է առողջական խնդիրների, որ առողջական խնդիրների, որ բարձրաձայնում եմ, 17 օր, միջև անգամ 19 օր ես դիմել եմ Արտաշատ հիվանդանոց, տեղափոխել են շտաբգնությունով, իրենց ասելով հետազոտել են մայրիկին, թոքաբորբը եւ սրտի հետ խնդիրները իրենք իմացել են, եթե հետազոտել են, բնականաբար իմացել են այդ խնդիրների մասին։ Ես անընդհատ պնդել եմ, պայքարել եմ, որ դա բուժվի, պարկի ստացիոնար, եւ թոքերը հիմնականում բուժվի, որովհետեւ տարիների ընթացքում ես եմ իրան խնամել, անընդհատ թոքերի հետ խնդիր է ունեցել, եւ ես միշտ դա խնամքը ուզում եմ հասկանալ, ինչով է պայմանավորված եղել, նա անկողնային հիվանդ է եղել, թողագիծերում 1-1 ասենք ստացիոնար է պարկել մի 5 օրով, բայց ընդհանուր առմամբ տան պայմաններում, որտեղ հնարավոր է
եղել։ Այո, անկողնային հաճախակի, ասենք, ընկել է ինչի հետևանքով բարձր ճնշում ունի միևնույն ժամանակ, եւ դեղորայքով, ասենք, անկողնային պայմաններում տեղի ինչ որտեղ բուժքրոջ են վերել համակարգը միացրել նորից տան պայմաններում, որտեղ հնարավորություն չեմ ունեցել հիվանդանոց տեղափոխելու, տեղափոխելու դեպքում էլ ոչ ոք մոտ չի եկել, նորմալ բուժօգնություն չեն տվել։ Ինչու չեն սպասարկել, ինչպես կարգն է եղել, ի՞նչն է պատճառը եղել, որ մայրիկին անտեսել են ըստ ձեզ։ Ես չգիտեմ, ես զանգահարել եմ շտաբօգնություն, շտաբօգնությունը եկել է, հիվանդը բարձր ջերմությամբ պարկած է եղել անկողնում, նախ շատ ուշ են եկել շտաբօգնությունը, անթա զանգել եմ, գնացել են հեռավորության վրա փողոցում կանգնել են, նորից էլի զանգել եմ, մի 10-15 րոպե հետո եկել են ու շատ ոնց ասած առհամարական ձևով, ոչ մոտ են եկել բացարձակ, մոտ չեն եկել։ Դուք հաճախ եք շտապօգնության։ Հաճախ, ասեմ, ոչ այնքան, ոչ։ Աշխատում եմ ամենա, եթե տեսնում եմ, որ ես չեմ կարողանում ինչ որ բան անել, այդ դեպքում զանգում եմ, որտեղ գիտեմ, որ նման վերաբերմունքի կարժանանամ։ Դա մոտավորապես որ ժամանակահատվածում է եղել, այդ որ ոչ պատշաճ վերաբերմունք են ցուցաբերել, չեն սպասարկել, այսպես ասած։ Միշտ էլ այդպես է։ Չէ, միշտ երբ, այ ձեր մայրիկին կոնկրետ այդ դեպքում երբ է եղել, անցա։ Կոնկրետ տվյալ դեպքի վերաբերյալ։ Այո, այո։ Նկատի ունեք այս վերջի այդ մահվան հետ կապված։ Այո, այո։ Այն ինչ որ պատմում է։ Այո։ Ժամանակը երբ է։ 2015-ին զանգել եմ, որ վիճակը շատ է։ 2023 թվականի դեկտեմբերի մասին է խոսքը։ 2023 թվականի դեկտեմբերի 15-ին։ Տեսեք, ես կներեք, որ ձեզ ընդհատում եմ, իրապես պարոն Մուրադյան, հարգելի փորձագետներ, Արտաշատի բժշկական սպասարկման հետ կապած ես էլ եմ ունեցել մի քանի դրվակներ, անգամ ավելի շատ, քան այլ տեղերի համար, իրոք կա դժգոհություն ու բավականին շատ կա դժգոհություն։ Օգնությունը բուրս սպասարկող անձնակազմը շտապօգնությունը գալիս է, առանց հիվանդին մոտենալու գնում է։ Դե ես հենց դա եմ ասում, տեսեք, հարցը նա է, որ պատշաճ բժշկական օգնություն չեն ցուցաբերում, ես չեմ դա ներկայացնում որպես փաստ, ես դա ասում եմ հանրության կողմից, բողոքների արդյունքում մեզ տրված։ Այսինքն առավազան դուք դրանից տեղյակ եք։ Այո, դրանից ես տեղյակ եմ։ Կներեք, էլի որ ձեզ ընդհատում եմ շատ ներողություն, բայց մի բան էլ պիտի արձանագրեմ, մի բան էլ։ Ինչի համար ես նորից միջև մաման վատ չզգաց, ես չդիմեցի, 19 թվին ես նորից էլի մաման ընկել էր, մտավախություն ունեի, կոտրվածքներ ուներ, մաման ցավից գոռում էր, ես նորից զանգեցի, ոչ ոք չեկավ, դուք բերեք։ Մի կերպ նորից զանգել եմ, անընդհատ պնդել եմ, շտաբօգնությունը նույն ձևով եկել է արհամարական, բերել ենք, հասցրել ենք Արտաշատի բժշկական կենտրոն։ Մաման ցավից գոռել է, 19 թվի մասին է խոսքը, ցավից գոռում էր, ահավոր ձևով խնդրում էի, աղաչում էի, մոտ գնացեք, ոչ ոք բացարձակ մոտ չի գնացել, դա փաստեր են։ Միչև որ չեմ զանգել սոցապ, բավ գումար ունեք, վճարեք, չէ, հակառակ դեպքում մենք ինչ անենք, մենք ամեն ինչը վճարով է։ Միչև որ զանգել եմ մեր սոցապ ծառայության, ինձնից պահանջել են պետ պատվերի նման, ինչ ուղեգրի նման, որ ասենք պետությունը վճարի, նոր մոտ են եկել։ Տեկին Շուշան, մի բան հարցնեմ, ձեր ներկայությամբ մյուս հիվանդներին, նրանց հարազատներին էլ է նման վերաբերմունք, թե դուք մենակ ձեր հանդեպ եք զգացել։ Ես չեմ կարող դա ասել, պնդել, որովհետև էին ինչ որ գումարներ, հա։ Այսինքն եթե ասած, այո, բայց շատ կներեք, եթե մարդը չէ, հասկանալի է, որ իրավունք չունեին պահանջելու եւ այլն, ուզում ասեմ, պարոն Դավթյան, ախր ես լռում եմ համբերատար, բայց ոնց թե ասենք չի կարելի, որ այո, իրավունք չունեին հրատապօգնության դեպքում, անկախ ամենից անձին սոցիալական խմբի եպականում առաջիներին, ուրեմն բժշկական սպասարկումն իրականացնել ընդունարանում, երբ որ մոտենում է հիվանդը բուժիմնարկ, կլինի Արտաշատի թե Համզա Չիմանի հիվանդանոցը, կապ չունի, ուրեմն ընդունարանում տրավմատոլոգը, երբ որ մոտենում է եւ տեսնում է, որ ընկածը կոտրվածք չունի, կամ եթե ունի, պետք է անել ռենտգեն հետազոտություն, դա վճարովի է, պետք է տեղափոխել, այսինչ բաժամունք պարկել, դա վճարովի է, թե մարդը հաշմանդամության կարգ ունի։ Ես ձեզ ես չեմ ուզում հիմա օրենք ասեմ, որովհետև օրենք այնպես չի, ինչպես որ դուք ներկայացնում եք, իրականում բժշկական բժիշկները, բժշկական կազմակերպությունները պարտավոր են սպասարկումը իրականացնել։ Այսինքն չպետք է ասեն գումարը տվեք նոր իրականացնեք։ Ճիշտ է, հետո իրան գնան մուծեն, ոնց որ ես եմ արել։ Իմ գրպանից։ Դրա համար թողնեն մարդը
մեռնի։ Լավ, ես կմուծեմ բոլոր հիվանդների տեղ, այդպես հարմար, հա, որ բժիշկները։ Կներեք, այդ դեպքում բժիշկները պետք է։ Շտապօգնության դեպքում, եթե շտապօգնություն ա, մարդը թոշակառու է, կարող է այդ պահին չունենա, բա ո՞րն է շտապօգնությունը, բայց ելի այդ պահին չունենա։ Ընդունենք, ես որ գնացի յանքի ծուցումով ստենդավորման, ես այդ չեմ կարող անել, որ դա բժիշկը պարտավոր չէ այդ ամենը։ Չէ, չէ, եկեք իրադրությունը չփոխենք, էլի, եկեք մի բան սկսենք, որովհետև հերոստատիտողը մեզ նայում, եկեք հստակ արձանագրենք։ Այո, ես համաձայն եմ, որ բժշկական սպասարկումը վճարով է, եւ պետք է անձիկ վճարեն։ Դա չի նշանակում, որ առաջնահերթ նպատակը այն սկզբից գումարը վերցնելն է։ Մենք անգամ ունենք բազմաթիվ դատական գործեր, երբ որ բժշկական հաստատությունները իրենց պացիենտներին, բժշկական լեզվով ասած, դատի են տվել գումարի բռնագազման պահանջով։ Այդ դեպքում ինչու այդ քաղաքացիներից գումարը սկզբից չեն վերցրել, իսկ մյուսներից ասում են վերցեք։ Բացի այդ, Տիկին Մանուկյան, երբ որ դուք նշում եք ձեր գրպանից եք դուք փողը տալու, դուք նման պարտավորություն չունեք, դա կարծում եմ որտեղ որ բժշկական հաստատությունում դուք աշխատում եք, կամ դուք չէ ցանկացած բժիշկ, միգուցե այնտեղ տնօրինությունն է պարտադրում, որ եթե գումարը չվճարեն, դուք ձեր գրպանից եք տալու։ Դա հենց հակաիրավական պահանջ է։ Մենք այստեղ նման հաղորդում ենք ունեցել, որ ինսուլտով հիվանդին, կհիշեք, տարիներ առաջ գումարը չէր վճարել եւ այդ բժիշկին այն օրն էին դրել, որպեսզի դատական ձևով էլ չէր ստացվում, մարդը չունի, դատի էին տվել, բայց չուներ։ Եվ այդ բժիշկը ստիպված, որպեսզի չազատվեր աշխատանքից, ինքը իր սեփական գիտանից էր վճարում։ Ես ուզում եմ ամեն դեպքում պատմության շարունակությունը լսել, հասկանալու համար, թե ի վերջո այդ բանավեճերից, պարտքու պահանջներից հետո ինչ եղավ։ Վերջապես սպասարկեցին մայրիկին ձեր, բուժօգնություն ցույց տվեցի։ Մեր պահանջից հետո, որ մենք պահանջեցինք, ասեց, ես Նապոլեոնը չեմ, շտապօգնության աշխատողը, դուք ինքները դրեք, մենք պարտավոր չենք, գրիժաներ ունենք, մենք նման, ես էլ ասի, իսկ եթե փողոցում կամ տեր չունի ընդհանրապես հիվանդը, էլի չեք վերցնի դնեք։ Հիմա սա շտապօգնության աշխատակցի մասին է, թե դուք արդեն հասել եք հիվանդանոց պատմության մեջ։ Շտապօգնությունը մեր պահանջով վերադարձանք ձեր տուն։ Հա, տանում ենք ընդունարան։ Տարանք հասցրեցինք ընդունարան մամային, մամայի վիճակը էլի բարձր, այդ ջերմությունը շատ բարձր էր, արդեն սկսեց փսխելը։ Հա, մամայով էին զբաղված, քույրն ու բանը, ու ինձ դե անկետայի համար տվյալներ էին ինձանից լրացնում։ Պատճառը եղավ, որ ես ցելիաֆոն կար ձեռքս, շուռ եկա, որ այդ ցելիաֆոնը հարմար տեղ դրեմ նստարանին, ու այդ պահին հանկարծ տեսա, որ արյուն է թափը, ու շորով արագ-արագ մաքրում են, որ մցրել են, գետինը արյունա, ահագին էլ խոսքի սենց, այո, այո, ու արագ-արագ, հենց ասցի ինչ ա, մամայի արյունն եք թափել, ինձ հրեցին, մինչած շատ նորմալ էր վերաբերմունքը, մի անգամից ագրեսիվ, ինձ հրեցին, բա խանգարում ես, մի խանգարի ու դռնից դուրս ինձ։ Անցավ մի քանի րոպե, այո, արյունը մամայից, որ միացրել էին, իրա երևի սխալ էին արել, ինչ որ չեմ անում, ինչներ պատճառը, արյունը թափել էր ու շորով գետինը մաքրում էին։ Այդ պահը, որ շուռ եկա, տեսա, ես առաջ գնացի, ինձ հրեցին, հանեցին, ու սենց ագրեսիվ ձևով մի մտիր, խանգարում ես գորգռալով, դուրս ցածկեցի։ Ես ուզում եմ այստեղ անպայման միջամտել, Տիկին, ես ձեր կողմից եմ, ուզում եմ հասկանալ, տեսեք, այդ դրվակը պատկերացնում եք, արյուն թափվելը ինչ ա եղել, սիստեմայա միացված եղել, ասեղից սիստեմայի այսպես դուրս ա եկել, էլի, պատկերացրեք։ Ես չեմ հակաճառում, ես մի թեթև դուրս ա եկել, ոչ թե երակից ա դուրս եկել, ասեղը երակում ա, ուղղակի սիստեմայի խողովակը ասեղից թուլացել ա, մի քիչ դուրս ա եկել, այդտեղից արյուն ա թափվում։ Հիմա ձեր առաջ որտեղից եք հասկանում դա, եթե միանգամից ես պատկերացրեցի պատկերը, ոնց ա եղել։ Հիմա ձեր առաջ վազելն ա պետք, թե թողեք բուժ աշխատողը դա ամրացնի ուղղակի։ Չէ, կներեք, ուղղակի հասկանամ, այդ պահին ինչ սրբելու ձեր տվում ա սանիտարկա չկար ծպող, կամ բուժքույրը չէ պետք արագ գա միացնի, որ արյունը չշարունակի թափվել, բայց տեսեք, մենք փորձում ենք հասնել ընդունարան հասնելը, երբ բժիշկը նշել էր, որ ես Նապոլեոնը չեմ, որպեսզի նաև քաղաքացիները իմանան, շտապօգնությունը եկել է, արդյոք Տիկին Գրիգորյան, ես 10 տարի աշխատել եմ շտապօգնությունում եւ իմ ուսերին կրել եմ հիվանդին, իմ բուժքրոջ եւ վարորդի հետ, հիմա փառք ասում, որոշ բրիգադաներում կամ սանիտարներ, հիմա սանիտարներ կան առաջ։ Բժշկուհի Մանուկյան, հիմա ինչի՞ ես համեմատում, դու կարող ես Նապոլեոնն
Գիտեք, ես մարդն ասել էի սկզբանե որ Նապոլեոնը իրականում բժշկության հետ ինչ կապ է ունեցել։ Դե ու մենք մարդականությունները իրավունքները պետք է հստակեցնել, որ քաղաքացին իմանա։ Այո, ոչ կա այդ իրավունքը, որ բժիշկը պետք է հիվանդին սայլակով կամ պատգարակով տեղափոխի։ Դա չի մտնում ոչ բժշկի, ոչ մուշտրոջ պարտականության մեջ չի մտնում։ Ես ուզում եմ հասկանամ, եթե իրոք հիվանդը միայնակ է, ով է դնելու հիվանդին մեկը։ Այո, ես էլ եմ այդ հարցը ուզում հասկանամ։ Սա գլոբալ հարց է, Տիկին Թորոսյան ջան։ Սա աշտապօգնության բժշկին չի վերաբերվում։ Ես նորից կրկնեմ, օրենքով այդ հարցը կարգավորված է, դա բժշկական օրը բժշկական հաստատության պարտավորություն է։ Չի կարող անձը գտնվել անօգնական վիճակում, շատ հասարակ օրինակ բերեց։ Այդ դեպքերում, այո, բժշկական հաստատությունը պարտավորություն ունի նաև այդ հարցով հաստատել։ Բայց եկեք մի իրավիճակ պատկերացնենք, որտեղ օրինակ 150 կիլոգրամանոց կին է անշարժ, հա՞, և, չգիտեմ, երիտասարդ աղջիկ 60 կիլոգրամ քաշով։ Ինչպես են նա կարողանալու, եթե նույնիսկ այդ պարտականությունը դրված է նրա ուսերին։ Տեսեք, պարոն Մուրադյան, հարցը, նայեք, դուք մի այնպիսի ծայրահեղ իրավիճակ բերեցիք, որը կարող է իրականություն լինել։ Ծայրահեղ չեմ բերում, հայ կանանց մեծամասնությունը տարիքի հետ համապատասխան ստեղծել աշխատատեղ, որպեսզի պետք է լինեն սանիտարներ, օկնողներ, որոնք կարող են տեղ, այո, պետք է լինեն։ Նայեք, նորից եմ ասում, դա իրավական նորմերով կարգավորված է։ Որն են այդպիսի իրավիճակներ այս դեպքում, համապատասխան բուժ անձնակազմը ահա զանգ է տալի, որ անհրաժեշտ է լրացուցիչ օգնություն, այդ սանիտար ասասները։ Դա արդեն իսկ մենք իրանք, եթե չունեն, մենք չունենք շտապօգնությունում գրանցված սանիտարներ։ Գիտեք ինչ կա, շատ վատ է, որ լիցենզավորում են բժշկական հաստատությունները, որոնք համապատասխան ապահովում չունեն։ Դա մեկ։ Երկրորդը, եթե անգամ այդ մասով կա բաց, նշանակում է տեղական ինքնակառավարման մարմինների աջակցությունը առաջնահերթ է։ Այսինքն այս դեպքում համապատասխանաբար փող կապակցված ահա զանգման միջոցով տեղական ինքնակառավարման բան դարձան, բայց դուք պատկերացնում եք ինչ աբսուրդ է, երկու բրիգադ ռեսուրս, որին ինչ որ մեկը եւս սпасում է, նշանակում է պիտի ներգրաված լինեն, որովհետեւ չկա հստակ համակարգ առնվազն իմ պատկերացմամբ, որը հարցին լուծում է տալիս, այսինքն բժիշկը կարող է հստակ ասել, որ իր ուժերից վեր է եւ նույնպես բուժքույրը, միանշանակ, նույնպես բուժքույրը, այո, ծված է, դա վարորդն է, պաշտոնապես, որ ինքը պետք է օգնի։ Հիմա ուզում եմ հասկանամ, վարորդը մենակ ինչ անի, շալակի թե գրկած տանի, ինքը պատգարակ տանել չի կարող մենակ։ Ես կարծում եմ, որ դուք ժամանակ ունեք դաթարի ընթացքում հասկանաք, ովուն պիտի շալակի, իսկ դաթարից հետո մենք կվերադառնանք։ Սեղմեք Ջոյն Կոճակը եւ օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Մեր 40 տարվա փորձառությունը ձեր ապահով թռիչքների եւ փափուկ վարիխների գրավականն է։ Գրասենյակներ Լոս Անջելեսում, Երևանում, գները հարմար բոլորի համար։ Վստահեք մեզ ձեր բոլոր ճամփորդական հոգսերը։ Ձեզ կմնա միայն վայելել թռիչքը եւ հանգիստը Levon Travel-ի հետ։ Beauty Fabrique-ն արվեստանոց է։ Գեղեցկություն ստեղծելու արվեստանոց։ Միջազգային ճանաչում ունեցող Աշխեն Կոստանդյանն ու իր թիմը գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Beauty Fabrique-ում առօրյան վերածում են գեղեցկության։ Դիմահարդարում ու վարձահարդարում, որին գնահատական կտան ոչ միայն ձեզ հանդիպողներն, այլև ոլորտի ամենախիստ մասնագետները։ Beauty Fabrique։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Քոչարյան քույրերի կարծիքով նրանք կարող են ամեն ինչ որպեսի փրկեն իրենց մոր կյանքը, բայց ցավոք դա նրանց չի հաջողվել։ Այսօր ողոքով նրանք վերտաղաբարում են եւ քրոջը այսօր Շուշանին միանում են նաեւ Վերգինե Քոչարյանը, եկեք լսենք դրան։ Բարի երեկո, դուք էլ եք կարծես, կարող եք մի քիչ այս կողմ նստել, տանը քրոջը մեկ է մոտիկ եք լինում։
Ինչ էր վերջնական պատասխանը, ինչ ընդհանուր հայտարարի եկա բժիշկների հետ։ Մենք իրենց ընդհանուր հայտարարի երբեք չենք եկել, նրանք միշտ մտադրաբար սխալ ուղություն են մեզ տվել։ Ինչու՞, մտադրաբար բառի։ Գործողությունները փաստում են այդ մասին։ Չէ, ինչու՞, ըստ ձեզ ինչու են միտումնա, որ սխալ ուղությամբ։ Մեջ գումարչիելը մտադրաբար իրանք իրանց հաշիվը մաքրել են մեր հետ։ Չկա եկամուտ, չկա աշխատանք։ Եկեք առարկայական, հա, խոսենք։ Խոսենք։ Ես ուզում եմ իսկապես այս դեպքը հասկանալ որպես բժիշկ։ Պատճառ պետքա լինի վերջապես։ Բժշկուհի Մանուկյան, գուցե ձեզ համար ավելի հասկանալի լինի, ինչպես մնացածիս համար էլ, երբ որ մենք լսենք նաև Արտաշատի բժշկական կենտրոնի վերակենդանացման և շտապ օգնության բաժանմունքի վարիչ Տիգրան Վիրապյանի մեկնաբանությունը այս մասին։ Ինքը հոկտեմբեր ամսին կոտրվածք է ունեցել, բերել են իրանք հիվանդանոց, հրաժարվել են վիրատությունից, տարել են տուն։ Մեզ մոտ ընդունվել է դեկտեմբերի 13 կամ 14 ցանը վիճակում շնչական անբավարարությամբ, անեմիայով։ Հեմոգլոբինը եղել է շատ ցածր, 50 գրամ լիտր, որի հետևանքով զարգացել է ցանր շնչական անբավարարություն, թոքերում խնդիրներ եւ այլն։ Ինքը հոսպիտալացվել է վերակենդանացման բաժանմունք, որ ուրիշ տեղեր արյունը գնում են, մենք կազմակերպել ենք պետպատվերով, չնայած ոչ մի բան արտոնություն չունեն իրենք։ Արա փոխներ արկումից հետո առավոտյան եկել եմ, արդեն կազմակերպել են գործիքային հետազոտություն, լայնացավալ անալիզներ, որի արդյունքում հայտնաբերվել է, որ իր լեղացորանները լայնացած են կամ քարեր, ու ունեցել ենք ֆերմենտատիվ ակտիվություն։ Միացել ենք արյուն արել, որպեսզի հեմոգլոբինը լի բարձրանա, միևնույն ժամանակ իր բուժի կոնսուլտացիայի հիման վրա պետք է հիվանդին կատարվեր էզոֆագոդուոդենոսկոպիա, պետք է արվեր կոնտրաստ կոմպյուտերային տոմոգրաֆիա բազմապրոֆիլ հիվանդանոցում։ Դրա համար կապ եմ հաստատել Երևան Էրեբունի բժշկական կենտրոնի ծառայության պետի հետ, վիրաբուժական։ Ինքը ասել է, որ սենս խնդիրներ կա, բայց պետք է արվի, այո, բայց դա վճարովի է։ Ես տեղյակ եմ պահի, իրենք ասել են, մենք ոչ մի կոպեկ փող չունենք։ Դե ասեցի, դե հիմա չունենք, ի՞նչ անենք, պետք է մնա, մենք կոնսերվատիվ տանենք։ Հետո կեսօրին եկել են, բա բժիշկ ջան, մեր մայրենա հոչենք թողնի, մահանա եւ այլ եւ այլ, ասեցի, ես բժշկի համար սա տալիս եմ ձեզ, դուք իր հետ պայմանավորվեք, որտեվ ես որ զանգում, ես պաշտոնական եմ զանգում։ Եկան ինձ, ասեցին, որ բժիշկն ասում է բերեք։ Այդ բոլոր մեզ մոտ ինքը լրիվ անվճար է եւ հետազոտվել եւ բուժվել։ Փաստորեն մինչեւ թոքաբորբը պետք է շատ։ Ես փաստերն ունեմ, մինչեւ անգամ միայն այն պահով, որ ինքը ասում է, որ խոսքի, ասենք, արյունը, դա եղել է խոսակցությունը, որ ասում է արյունը պակաս է, միայն դա է ճիշտ, մնացածը բոլորը սուտ են։ Իսկ որ արյունը անվճար է տրամադրվել, դա ճիշտ է։ Կներեք։ Չէ, հարցիս կպատասխանեք, արյունը անվճար է տրամադրվել։ Իրենք ասում են, որ տրամադրվել է, բայց ես հարցում եմ, տրամադրվել է։ Երբ առաջ ներարկվել է, այն է երկու անգամ իրենց պնդում, այդ դեպքում ինչու Երևանին ասում էր, որ արյուն չունի էլի, արյուն չկա մեջ։ Հիմա ուշադիր լսեք ինձ, այսինքն արյունը ներարկվել է, դու կարծում ես, որ ինքը էլի արյան պակաս է ունեցել։ Ես չեմ իմանում, իրենք են ասում։ Հիմա տեսեք ինչ եմ ասում, հարգելիներս։ Ուրեմն, բժիշկը շատ գրագետ իդեպ ինֆորմացիան տվեց, սխալ ինֆորմացիա կներեք, չէ, շատ գրագետ տվեց։ Հիմա ուշադիր լսեք, եկեք մի քիչ ավելի սկզբից սկսենք։ Ինձ խոցեց ձեր այն խոսքը, որ կոր մեջքը կարող էր հանդիսանալ թոքի հիվանդության խնդիր։ Ինձ էլ զարմացրեց։ Ինձ խոցեց ուղակի, ես լրացի, որ ու հիմա ուզում եմ այդտեղից գամ։ Ուրեմն դուք որպես բժիշկն այդպես ասում։ Դուք որպես երեխա, այս ձեր հոգատարությունը պետք է ուղեիք նրան, որ 65-ից բարձր բոլոր տարեցները ունենում են օստեոպարոզ։ Երբևիցե դենսիտոմետրիա արել եք և օստեոպարոզը կանխել եք, որ ձեր մայրը չկորանար։ Այդ մեկ։ Երկրորդը, արել եք, խմել է օստեոպարոզի դեղեր։ Չէ, հիմա ասեք, խմել է օստեոպարոզ, եթե խմած լեր չեր կորանա։ Լսեք, մի ռոպե, բա գումարչուն են, բա ով այդ բոլորը անի, անդադ ասում են գումարչուն են։ Մենք դեռ չունենք Տիկին Թորոսյան տարեցների անվճար սպասարկում։ Ես սիրով ուզեմ որ լինի։ Տեսեք, հիմա ի սկզբանե, եթե տարիներ շարունակ դուք ամիսը մեկ անգամ, շաբաթը մեկ անգամ պետք է ընդունեիք օստեոպարոզի դեղորայքը, որպիսի ձեր ասած օստեոպարոզն ու օստեոխոնդրոզը եւ այդ փոփոխությունները, որոնք պարտադիր են տարեց մարդկանց մոտ լինում, դա հիվանդություն չի, դա ծերացման հետևանքն է։ Եթե նա խմեր, նա չեր կորանա։ Այո, կորության ընթացքում տուժվում են կրծքավանդակի օրգանները, այդ թվում թոքերը, բայց
տեսեք հարգելիներս, ձեր մայրիկի մոտ թոքում կային մի կողմից հավաքված, կուտակված, պարփակված հեղուկ, դա չի լինում ուղակի բորբոքային, ողնաշարի կորության, դա հավանաբար լինում է ուռուցքային հիվանդությունների ժամանակ, որից հետո կատարվել է համակարգչային շերտագրվում և այդ լայնացած ծորաններում կասկացվել է ծորանի պարանոցի ուռուցք։ Այս ուռուցքի մինչև ձևավորվելուն պետք է անցնեին տարիներ։ Եթե կոտրվածքը չլներ ու դուք չընկնեիք հիվանդանոց, այս ուռուցքի մասին չէիք իմանալու։ Հասկանում եք, եւ ինքը կարող է տանը պարկած մահանար այդ ուռուցքից, դուք էլ մտածեիք ծերունական մահը։ Ես ուզում եմ շարունակել լսել Վիրապյանին, Տիգրան, տեսեք ինչ էր պատմում բժիշկը։ Մենք անվճարելի շտապօգնություն իրեն տեղափոխել ենք Երևանի բժշկական կենտրոն։ Երևանի բժշկական կենտրոնում ասել են, որ պետք է վճարանեք, այնտեղ հրաժարական են գրել, մեր շտապօգնություն իրեն տեղափոխել է։ Ճանապարհին ես զանգել եմ, ասել են, որ մեղ կա, մի տարեք, բերեք հիվանդանոց, մեր վիրաբույժներին ասենք, ինչ որ եթե կարիք կունենան Երևանից մասնակետ գա ստեղանի։ Իրենք ինձ պատասխանեցին, չէ բժիշկ ջան, մենք մայրիկը շատ է հոգնել, այդքան ճանապարհ գնացեք, մենք տանենք իրեն տուն, հաջորդ որին զանգել են, բա այդ պատվեր են գուզում վերցնենք, էպիքրիզը գրել եմ, տվել եմ, տալ եմ պոլիկլինիկա և դրել են հանձնաժողովերնից Արարատի մարսպետարանը, առաջապատճան վարձկությունը, տվել այրա պետ պատվերի ուղեգիր։ Մենք նորից շտապօգնություն ենք ուղարկել, էլի անվճար շտապօգնություն տեղափոխել է Երևանի բժշկական կենտրոն կրկին։ Երևանի բժշկական կենտրոնում հարազատներին բացատրել է, որ պետք է կատարվի միջամտություն, և այդ միջամտությունը հաշվի առնելով հիվանդի ընդհանուր վիճակը, դե ոչինչ չեն արել են օրվանից, որ բերել են տուն, ամսի 14-15-ից մոտ 3-4 օր դե տուն ինչ պետք անեին։ Ասել են, որ վիճակը ծանր է, եւ այլ եւ այլ, կարող ասես գործողություն անենք, ելքերի համար դու պետք է տեղյակ լինեք։ Չեն իրենք դե բա չէ, ոնց տես, որ գարանտիա չեք տալի մեզ, մենք չենք ուզում, հրաժարվում ենք, որ ագրել են նորից, հիվանդին վերել են տուն։ Դեկտեմբերի 31-ին ժամը 16:00 հետո մեր ծայրահեղ ծանր հանգիտակից տես կոմայով էլի, վերել են ընդունարան, ընդունել էլի մեր բիշկը, նա էլ է բացատրել, որ վիճակը ծայրահեղ ծանր է, հիվանդին մահամերձա, նու աղջիկ եկել է բժիշկ, որ ասում եք մահամերձա 1 ժամվա 2 ժամվա ընթացքում կարող է մահանա, ավելավա ես տանեմ տուն, չտանեմ տուն, եսքո մենք բժիշկը ասում է բացատրեցի, ասի թող մնա ստեղ, աղջիկը կտրականապես հրաժարվել, ասլա չէ, ես իմ մամային տանում եմ տուն, ես նստեմ կողքը։ Եղել է այդ վեր։ Չի ասում։ Ես եկել եմ այստեղ շատ կներեք, բարձրացնելու, պատմելու ամեն ինչը։ Մարմինը կտանեք։ Չի կարելի, ամոթ է, ամոթ է բժշկին, որ ինքը այսքան ստորաբար ստում է։ Ու մնացածին էլ հետ է։ Ես որ հատվածներ հատկապես ստում ուզում եմ հասնել։ Ես բոլորներ ստում եմ հոկտեմբերին։ Պարոն Մուրադյան, ես հակասությունը հենց հիմա բացահայտեմ առանց քաղաքացիների դժգոհության ու կներեք գրագետ խոսերը, դա դեռ չի նշանակում, որ ամեն ինչը իրական է։ Տիկին Մանուկյան, դա ես համաձայն եմ, ես եկել եմ բացահայտել, բժիշկը բավականին գրագետ է, բայց ես նկատեցի արդարացումներ, դա իմ անձնական կարծիքն է, ես չեմ կարող դա որպես ասեք, մենք էլ լսենք, որն էր արդարացում, ասեմ, տեսեք, ի վերջո բժիշկը նշեց, որ ի վերջո ստացել են ուղեգիր, պետ պատվեր, ի վերջո, սակայն առաջինը չէ, որ առանց հիմքի է այդ ուղեգիրը, ի հաշիվ տվյալ մարդի առողջապահության, եթե այսինքն այնպես էր ներկայացնում, բժիշկը ջանա սիրաբար հոգատարությամբ շտապօգնությունը սկզբից տարել է Երևանի բժշկական կենտրոն, քանի որ այնտեղ չեն կարացել վճարել, քաղաքացիներին ասել են պետք է վճարեք, այնուհետև քաղաքացիները ես կամքով ասել են, չէ, այդ դեպքում մենք մեր մայրիկին տուն ենք տանում, օրինակ ներեգություն, ես ասում եմ բժշկի խոսքը, հետո բժշկի անձնական ջանքերի շնորհիվ քաղաքապետարանի տեղական ինքնակառավարման մարմնի միջոցով վերջապես ստացվել է ուղեգիր, դա որոշակի ժամանակ է պահանջում, եւ այդ ժամանակվա ընթացքում պարզ է, որ հիվանդը կարող էր միանգամից գնալ այն աշխարհը, այդ ժամանակ ընթացքում նոր քաղաքացուն տարել են Երևանի, այնտեղ էլ արդեն ասել են, պետք է մենք երաշխիք չենք տալու, ես բժշկի ասացի, նոր վերջում նորիկ իրանց դուրս են գրել, կներեք էլի, հիմա սա հավատա ներշնչում, ցանկացած անգամ կոտրվածքով մտնում ես բժշկական հաստատություն, համապատասխան խնամակալին ծնողին օրինական ներկայացուցիչ փաստաթուղթ են տրամադրում, որ մենք որևէ երաշխիք չենք տալի, դա նորմալ երևույթ է, Արոն Դավթյան, որևէ մեկի վերաբերում ներողություն, ինքը կոտրվածքով է եկել, Պիրոպետիկին Հովանեսյան, ներողություն խնդրում եմ,
ցավոք սրտի համաձայն եմ ձեզ հետ, պարոն Դավթյան, ես քույրերին ցավակցություն եմ հայտնում, հայրիկի կորուստի կապակցությամբ, հասկանում եմ ձեր հոգեվիճակը, և ես զարմանում եմ, բժշկուհի, դուք այդքան գործեր եք արել և այս բնագավառում այսքան հայտնի մարդ, ինչպես է որ չեք ուզում մտնել այս մեր հյուրերի հոգեվիճակի մեջ և այդպիսի բացատրություններ եք ներողություն, այդպիսի բացատրություններ եք տալիս, որ բժիշկները հազիվ հասկանան, այս մարդիկ ինչպես ըմբռնեն ձեր բացատրությունը։ Նկատելի է, որ աղջիկները ունեն նաև մեղքի զգացում, և այն, որ մայրիկը ունեցել է անեմիա, ինչ-որ հիվանդություններ, տեսեք, անեմիան մի օրվա չզարգացավ աղջիկներ, հետնել, տեսեք, ամենակարևոր, դուք անթատ ասում եք փող չունենք, շատ եմ ուզում հարցնեմ, ձեր ընտանիքում որևէ մեկը աշխատում է, թե ոչ։ Մաման վկայականի մեջ չկա այդ։ Տեսեք, այս ընտանիքում ամենակարևորը հավատ չկա, ուղղակի օրեն մարդիկ չեն, տարբեր պատճառներով է եղել իրավիճակը, որ նրանք վստահ են եղել, որ իրենց չեն օգնելու։ Երևի դա է նաև պատճառներից մեկը, որ նրանք սկսել են նկարահանել իրենց մայրիկին, սիրողական, ու այսօր դուք տրամադրել եք մեզ մի տեսանյութ, որը մայրիկի վերջին օրերից է, ինչպիսին է եղել տիկնոջ իրավիճակը։ Երակա չեն կարողացել նորմալ մտնել, ամբողջ տեղը լցվել է մաշկի տակ, կապտած սևացած է, ու տարածվում է այդպես։ Բավական չի, որ ոչ մի տեսակի բուժօգնություն ցուցաբերեցին, հիվանդ պառկած է, մյուս ձեռքը դե ցույց տուրում, մյուս ձեռքն է ցույց տուրում։ Ընտրեն։ Ման ջան, ցավը տանեմ։ Մամ, մի հատ խոսա հետս, քաղցր խոսա հետս, մեռնեմ քեզ, Բերգինեն էլ է, ես էլ եմ մոտդ։ Ես էլ եմ ցավակցում ձեր մայրիկի մահը և հասկանում եմ ինչ զավակների համար դա ինչ ցավ է, բայց հարցս մնում է օրակարգում, ձեր ընտանիքում որևէ մեկը աշխատում է, գումար կա, որպիսի դուք ձեր մայրիկին գոնե այդ խոր տարիքում առողջական, ինչու՞ չեք աշխատում աղջիկների, դե անընդհատ գալիս ենք այնտեղ, որ փող չկա այս անել, փող չկա այն անել, առանձին հարց է, բայց չիմանանք, մայրիկը 87 տարեկան, արդեն այն պահնա, որ դուք պետք է մայրիկին հոգ տանեք, գիտեք, որ այսօր առանց փողի աղջիկներ հնարավոր չի, մենք էլ միշտ չի, որ դրա հետ համաձայն ենք, բայց պետք է մտածեք, բա ով ձեզ պահի, կամ ով է ձեզ այդքան ժամանակ պահել։ Ձեր կարծիքով մենք մտածել ու ընդունակ չենք։ Չեմ, ընդունակ եք, բայց փաստը ձեզ ով է կերակրել, ինչ փողով եք սնվել, ինչ փողով եք դեղ առել մայրիկին։ Այս տեսանյութերը, որոնք կային որտեղ մայրիկներ, ինչ որ կերպ օգտագործել եք, թե ուղղակի նկարել եք։ Բայց հիմա ինքները ձեզ տանջելու համար երևի թե ժամանակ առ ժամանակ նաև դնում նայում եք, դուք կորցրել եք մայրիկին, հիմա ինչ որտեղ այո մի գուցե բժշկական թերացումները շատ են, բայց դրա կողքին շատ է նաև ձեր պաշտպանական մեղադրանքը և իրականության ներշումը։ Ես լսել եմ նաև նախնական մեր հետաքննության ժամանակ, որ դուք բավական լարված հարաբերություններ եք ունեցել այդ շրջանում նաև հարևանների հետ։ Հարևաններն են լարվում մեր դեմ։ Հիմա դադար, որից հետո կվերադառնանք, այս տանն ապրում են նաև եղբայրը քույրերի, ինչ առողջական խնդիրներ ունեն նրանք, ինչով են նրանց պետք օգնել, կիմանանք քիչ անց։ Սեղմեք Ջոյինկո Ճակայի և օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ, մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Մեր գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը, Levon Travel-ի 30 տարվա աշխատանքային փորձն ու լավագույն առաջարկները կօգնեն կազմակերպելու ցանկացած ճանապարհորդություն ձեզ համար ամենահարմար պայմաններով։ Levon Travel-ի գրասենյակները գործում են Երևանում և Լոս Անջելեսում։ Levon Travel Գեղեցկությունը պետք է շեշտել մեկ հապի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում և թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես իհարկե կարող էի թվարկել Բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի, այցելեք ու ինքներդ համոզվեք, իդեպ Բյութի ֆաբրիկում անց են կացվում նաև մեյքափի դասընթացներ, Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի և այդ սահմաններ գծողը դու ես։
Դալարի Քոչարյաններն ունեն իրենց բողոքները, ու այդ բողոքներով այսօր եկել են երկրի TV1 Talk Show-ի տաղավար։ Մենք վերադառնում ենք։ Ժամանակն է նաև լսելու այս տանը քույրերի հետ ապրող նրանց եղբորը, Սուրեն Քոչարյանն է մեր եթերում։ Ես երկրորդ կարգի ասպանդամ եմ, գրիժալ եմ, փոխչուն եմ, օպերացիայի գրամ, գումարչուն եմ, նեղ եմ ապրում, ալապահում է տալիք եմ, սալեր վիճակում եմ ապրում, տանում են գերեզմանը մաքրը տալիս, ասում են իրանք մամայի հոր արևով երթվում են, գնում են փողոզելու, ասում են փող չկա, գյուղապետն է չի օգնում ինձի, գնացել եմ իրան, ասում եմ, ասում եմ, մերժել եմ քեզից, օգնություն չկա, լավ եք ապրում, դուք լավ եք ապրում, հարուստ եք ապրում, ու հարուստ ապրում, պարոն Հովանեսյանն է մեր գյուղապետը, ու լավ ապրում, այդ տունը քայքայված տան մեջ ոնց կապրում լավ, 20 տարի առաջ մեր հարևանները շարկապին ին վրա, այսինքն շարկապին ոնց ասեմ քեզի, տարանքցին Սովետաշենի հոգեբուժարան հիվանդանոցը, ասին ինֆերտը գիժա, անորմալ է, տապորը առնում է մարդկանց խփում է, տանակը առնում է մարդկանց վրա է հարցնում, բայց ես գիժ չեմ, քուր ինֆորմալ մարդ եմ, շար արին, 97 հոգի կեղ ծորագրություն տվելի վրա։ Բարձր հուզականությունը կարծում եմ Անզեն աչկով էլ մասնագետների համար։ Ինչ-որ ծանր վիճակի մեջ է, եւ ես արդեն տեսնում եմ, որ ձեր եղբոր մոտ էլ կան շատ խոր խնդիրներ, սակայն պետք է եւս մի անգամ ասեմ, որ աղջիկներ, դուք էլ պետք է մտածեք, ցավում եմ ձեր մայրիկի համար, բայց այդ գործ չի, երկու հասուն աղջիկ եղբոր եւ մայրիկի թոշակով ապրեն, դա իրոք ելք չի, չգիտեմ, գուցե դուք ունեք արդարացում, որ չեք աշխատում, բայց ինձ թվում է, հաղորդում է պետք է այս մասը նույնպես նայի, վերանայի, երկու հասուն աղջիկներ, ընդ որում Վերգինե ջան, դուք էլ ագրեսիա ունեք, դուք մտածում եք մենք այստեղ ինչի համար ենք, որպեսզի ձեր դառն ու ցավը լսենք, ձեզ ճիշտ խորհուրդ տանք, հիմա որ բոլորս միասին ձայնով լաց լինենք, ասենք բժիշկները անմարդկային են, մայրիկին սպանեցին, բայց միևնույն ժամանակ ես լավ հասկանում եմ այս մարդկանց, տեսեք, եթե դու անընդհատ շարունակում ես հարվածներ ստանալ կյանքում, դու ավտոմատ անծանոթներից նույնիսկ պաշտպանվում ես, ես ոնց հասկանում եմ, դուք հարևանների հետ էլ խնդիրներ ունեք, հարևանների հետ ինչն է պատճառը եղել, որ եղբորը ստորագրա հավաքող։ Կարելի է մեկ հարց, դուք մեր գործին անձամբ ծանոթացել եք, մեր բոլոր գործերին։ Ինչ ժամանակ ունեցել եք ծանոթանակ մեր գործերի հետ։ Գործ ասածը որն է, իրավական թե առողջական։ Իրավական, առողջական, ամբողջ մեր հարցերին ծանոթացել եք դուք։ Ինչ կապ ուներ դա իմ հարցին հետ։ Ինչ կապ ունի դա իմ հարցի հետ։ Հարցը տեղին չի, եթե դուք ծանոթացել եք մեր գործերին, ուրեմն հարցը տեղի չեմ համարում։ Հարցը ում կողմից հնչեցրած տեղի չէ կարող։ Դիկին աշխատելու մասին։ Այո։ Վերգինե ջան, դուք մեր գործերին ծանոթացել եք, այդ հարցը բայց դուք պետք է ասեք, որ չեմ աշխատում, որովհետև հիվանդ եմ, կարծում եմ, դա պետք է, որովհետև հիվանդ եմ, ոչ, որովհետև հետապնդվում եմ եւ վարքաբեկվում եմ։ Քանի տարի եք հետապնդվում։ Այո, հալածվում եմ։ Տարիներ շարունակ հետապնդված եմ։ Մենք աշխատել ենք 14 տարեկանից ես անձամբ եմ աշխատել։ Ինչու համար են նրանք ձեզ հետապնդում։ Որովհետև նպատակը աշխատանքից կտրել ճապոնական մեջ վերցնելը, վերացնելը, ինչու են ձեզ հետապնդում։ Որն է անձնական շահը հարևանների։ Հենց դա է։ Դա առանցին թեմա է, դա իրավական հարց է։ Այսինքն նկատի ունեք որ համար ստորագիրը հավաքել է դուք իրավական չէ։ Դա շատ չնչին։ Դա արդեն իրավական բանալիորդ է։ Չէ, հիմա կասկածներ ունեք, որ եղբորն էլ ընդեղ անտեղի են ընդունել, անտեղի է բուժում ստացել։ Ոչ, եղբայրը երկրորդ կարգի հաշվանդամ է, խնդիրներ ունի։ Ինչի՞ կապված է երկրորդ կարգը։ Հոգեկան առողջության հետ, թեթև դեպիլեպսիան է, այո, հոգեկան առողջության հետ կապված է, էպիլեպսիայի նոպաներ ունի, դա էլ իր գրիժան ինչ կապ ուներ որակն արկել։ Կներեք, դա էլ իր պատճառներ ունի, երբ որ մայրս հղի եղել եղբորովս, իրեն դաժանաբար ծեծի է ենթարկել, ինքը այդպես ծնվել է, բավական չէ, երկրորդ դասարանում մորթելու չափ ծեծի են ենթարկել դպրոցում, ինչի հետո նա անկել է հիշերոթի դպրոցը հաճախել։ Ձեր կյանքում որևէ լավ բան եղել է, ոչ, չկա, մինուսավոր բան չկա, նույն ձևի ծեծի ենթարկվել ենք ես, քույրս, միշտ ամեն հարցում, մենք պայքարում ենք մեր շրջապատի, մեր հարևաններ, մենք միշտ պայքարում ենք, կարծում եք, որ դուք ինչ մի բան ապրելու, շնչելու, աշխատելու համար, դա ինչու են բոլորը տրամադրված ձեր դեմ, դա եկել է 1940
մեկ թվից պապեկան թշնամություն է, ի՞նչ է եղել հայրենական երկրորդ պատերազմի տարիներին։ Դրանից հետո եկել է տատուսը։ Ինչ է պատճառը, Շուշան ջան, դուք ամեն ինչ ասում եք, բայց միգուցե ականատես լինելով մեկերով դարում են։ Հարգելի փորձագետներ, մայրս դիմաբանի, մենք նաև վարչական ղեկավարի հետ ենք խոսել դալարի հասկանալու համար, որովհետև իրավիճակը բոլոր կողմերից ոնց նայում ես լուրջ է այս ընտանիքում։ Քոճարների մասին դալարի վարչական ղեկավարը Հովհանես Հովանիսյանն է խոսել մեզ հետ։ Հնապահով ընտանիք է, տղաներ Վալիդա, Հիվանդա, երկու քույր առանձին է, ոնց որ ինքը առանձին է, առանձին էր մոզեկ։ Ընդհանրված մոմենտ, ասենք հարևանները գլոբալ հասկացողություն է, չէ՞, միած չի, երկուած չի, 3-4 ասենք դիմացը, կողքը, այդ բոլորը վատ էլ, իրանք լավ էլ, եթե ասենք հա միած 2-4 վատ էլ, հրանց կողնը լավ էլ, ինչ է, բայց իրանք հենց ես չգիտեմ, միզերի մարդիկ են, ոնց կարան իրանք համանգից դուրս անեն։ Իրանք պրոստը նատուրայով կներեք այդ բարի համար, բայց նատուրայով իրանք բան են, չգիտեմ, բողոքել, մողոքել, հենց ջրի մոմենտ, առուն ասենք ջուրը լսում է, ակում են կամ ես, ինտենց, նու կենցաղային բնույթի, ասենք, իմ վրա էլ նամակ մամակ են գրել, հրաժարվում չկա, իրանք, ես իմ ունեց ոնց լիներ կլնեն, ակված տենց կաղապարի մեջ, չգիտեմ, օգնություն են գրում, ասենք հաճախակի բան, այդ քուրերը եկել են իմ հոտել, օգնություն բան են գրել, մորը մահացել է, սոցիալական օգնություն է։ Դուք ինչու եք եկել այսօր այստեղ։ Մամայի հարցը ակնկալում եք ներողություն, ակնկալում եք օգնություն, չէ՞։ Իրավաբանական փորձագետների կողմից խորհրդատվություն կա։ Բայց դրամադրվածություն այնպիսին է, որ մարդիկ չեն ուզենա ձեզ օգնել, որովհետև դուք մեզ ներադրում եք առանց։ Դուք 41 թվից պատմություն արեցիք, իսկ դուք ձեր ֆունկցիան երիտասարդ կանայք եք, ի՞նչն է եղել, որ շտկեք այդ վիճակը։ Ի վերջո հարևանների քանակը դա դեռ որակ չի, հասկանում եք, հետևաբար ինչ որ մի բան էլ ձեզանից է կախված, դուք փոխեք սիտուացիան, վիճակը, տեսեք, սիրելիս, դուք եկել եք այստեղ և յուրաքանչյուրիս հետ փորձում եք ընդդիմախոսել, մենք ձեր կողմնակիցն ենք, մենք ուզում ենք ձեզ օգտակար լինել, ջանիկներ։ Մենք պետք է նաև պատկերացնենք, որ կարող են լինել նաև հարգելիներս։ Պարոն Դավթյան, իրականում իրավական հարթության մեջ այդ ինչպիսի օգնություն պիտի մենք կարողանանք ցուցաբերել, կամ որն է ձեր առնվազն խորհուրդը, որ այս կանայք սկսեն 41 թվականից խնդիրները, որոնք մինչև օրս հասել են, լուծելի դարձնել։ Պարոն Մուրադյան, տեսեք, այստեղ ակնհայտ է, որ մասնագիտական լուրջ աշխատանք է պետք, եւ բնակ որևէ մեկս քաղաքացին չենք մեղադրում, եւ հասկանալի է, որ ամեն մարդ չի, որ կարող են այս ընտանիքին հասկանալ եւ փորձել օգնել։ Մենք կարող ենք այստեղ անգամ, մենք ենք մասնագետներս, ենք շատ անգամ վրտովում, շատ անգամ մեղադրում, հնարավոր է, եւ պատկերացնում եք, եթե ոչ մասնագետները, որոնք օրինակ կարող են լինել իրենց հարևանները, չընդունեն նրանց, եւ դրա համար այս առումով նույնպես իրավական կարգավորումը կա, թղթի վրա ամեն ինչը կա, այլ հարցը, եւ դա չի իրականացում։ Տեսեք, օրինակ մենք լսեցինք վարչական շրջանի ղեկավարին, անգամ վարչական շրջանի ղեկավարն էր շատ սուբյեկտիվ տրամադրված, որովհետեւ կար նրա դեմ բողոք, չէ՞, որ նա սոց աշխատողներ, հոգեբաններ երբևէ այցելել են այս ընտանիք, որովհետև հոգեկան առողջության ուսումնասիրության խնդիր ունենք այստեղ։ Կառավարման մարմնի առաջնային պարտավորությունն են այդ տեղական ինքնակառավարման, այսինքն տեղում կառավարում իրականացնող մարմին, իր բնակչի վերաբերյալ համապատասխան զեկույցով եւ համապատասխան օգնությունը, համապատասխան մասնագետների տրամադրման որոշի նրանց կեցությունը, եթե պարզվի, որ ընտանիքում կան օրինակ հոգեկան առողջության հետ կապված խնդիրներ ունեցող անձի, կամ ընդհանրապես առողջության հետ կապված, բայց ի՞նչ է յուրաքանչյուր բնավորության առանձնահատկություն հոգեկան հիվանդության հետ մեր հասարակությունում համեմատվում։ Այս տեսակ կանայք են, իրանց բնավորությունն էլ դա է, այսինքն եթե ինչ-որ մեկի քիմքին համապատասխան չի, դա դեռ չի նշանակում, այո, դրա համար էլ Պարոն Մուրադյան այս վիճակում են, իրանց բնավորությանը համապատասխան, հասկանում եք, եթե մարդը անընդհատ անհարմարվողականություն է ցուցաբերում, անհանդուրժողականություն, անընդհատ բողոք, կլինի բժիշկը, կլինի հարևանը, ով ուզումա լինի, միևնույնն է, ինքը պետք է հայտնվի այս վիճակում։ Տեսեք, բժշկական առումով գործողությունները, աղջիկներ, շատ ճիշտ տարված են, դուք եք հապաղել, տարել եք, բերել եք, փող ճունեք, ձեր տունը վարկով վարտնեիք, վարկով փող վերցնեիք, իմ ձեր
սխալեք ձեր մորը, բուժեք։ Հասկանում եք, ես կարող եմ շատ բաներ ասել։ Իրականում այստեղ այն, դուք մենակ ասեք փող ունենք, մինչև բժիշկը դիմելա, փորձելա, այդ պատվեր անիմն պետ պատվեր, այն բժիշկը կարար պատժվեր այդ անիմն պետ պատվեր։ Իրականում այստեղ բանուրացան խնդիրը բարձ ու դժվար։ Ձեր կարծիքով մենք մեզ վաճառելով մեր մայրը կընդուներ այդպիսի կյանք։ Ես դա փոխաբերական իմաստով ասեցի, այսինքն ցանկացած միջոցով փորձեիք մեկին օգնությունից օգնություն խնդրել փող վերցնել։ Չգիտեմ, մարդիկ ծախում են ունեցվածքը այդ պահին, երբ որ այստեղ հոգեկան առողջության հետ կապված խնդիր կա հաստատ։ Բայց դա իրականում հարցի լուծում չէ, վաճառել մի բան, որ դու արդեն չունես։ Բարվոքություն։ Հիմա ի՞նչ ա, մենք որպես մասնագետ նստենք, ասենք չենք տեսնում, խղճանք, այստեղ կա բացահայտ անձնային անբարվոք վիճակ։ Մարդիկ չեն կարողան մեզ սոցումում իրենց գտնեն։ Եվ այո, ձեզ պետք է հոգեբանի օգնությունը։ Դուք ոչ մեկի հետ չեք կարողան հարաբերություններ։ Դուք գիտեք ի՞նչ ա անձնային անբարվոքությունը։ Մի րոպե, մի հատ ես բացատրեմ։ Դուք թույլ չեք տալիս, որ ես արտահայտվեմ։ Խնդրում եմ, ես վերջին րոպեները հենց ուզում եմ ձեզ տրամադրել, որ դուք առնվազն այստեղից վերգին մի րոպե լսեք ինձ, խնդրում եմ, դրանից հետո ձեր կարծիքը ոնց կուզեք արտահայտվեք։ Դուք ինձ մեղադրում եք, անձամբ ես դուք զգում եք այդպես, օրորոցի մեջ ապակիները կոտրել են խմբակային հարցակում, դա փաստ է եղել է, հաստացի ոստիկանությունում արձանագրված է, ստորագրահավաքեն հավաքել, որ մորս ու մեզ փոքր այդ տարիքում վտարեն գյուղից։ Հիմա ի՞նչ նպատակով թող իրենք պատասխան տան, այն ժամանակ էլ ենք մենք մեղավոր եղել։ Մի ռոպե, մենք հետ մեր օրորոցում կներեք էլի, մի հատ վերջացնեմ, մի հատ վերջացնեմ, ծանոթ եմ ես անգամ քրեական գործին, մի հատ կներեք, կա բավականին բացասական վերաբերում հարևանների կողմից այս ընտանիքի հարցը, տեսեք ձեզ որևէ մեկը չի մեղադրում։ Մենք այստեղ նոր տեսնում ենք բացի թողի վիճակ, կներեք, որովհետև օրենքով կա ապահովված, որ պետության կողմից համապատասխանաբար կառավարման մարմինների ներկայացուների միջոցով։ Պարոն Դավթյան ջան, երբ որ համարել միջոցը ձեռնարկել է տեղական ինքնակառավարման մարմինը, մարդուն տեղավորել են հոգեկան առողջության կենտրոն, մարդը ներկայացրեց, որ իրեն տարել են, քցել են, կտանկի են ենթարկել, ինքը, բայց դուք ընդունում եք, չէ՞, որ մարդը ունի խնդիր եւ այդ օգնությունը իրեն անհրաժեշտ է։ Ես արդեն ասեցի, որ մենք ունենք նաև այնպիսի քաղաքացիություն, ինչպիսին մեր դիմացը նստած են, եւ դա չի նշանակում, որ նրանց հետ աշխատանք չպետք է տարվի։ Մենք չենք մեղադրում առաջինը, ինչպես են ընդունում։ Այո, առաջինը իրենց հետ, որովհետեւ իրենք նաև ըստ էության շոշափում են անվտանգության հարցեր, որովհետև հարևանների բացասական վերաբերմունքը նրանց եւ նրանց հակադարձումը կարող է բերի ավելի բացասական արդյունքների, քան կարող են կակկալել։ Դրա համար այստեղ պետությունը ունի անմիջական մասնակցություն։ Եթե պետք է անգամ պարտադրանքի ձևով դա պետք է արվի, որովհետև դա գրվածք է, ես չեմ ուզում այս հաղորդաշարը այդպես բացահայտ ասեմ, բայց դա կա, եւ դրա համար տեսեք, մենք ինքներս ենք տենում քաղաքացիների հետ, եթե խոսում ենք, անգամ պարոն Մուրադյանը արձանագրեց, որ եթե կա մի անհամաձայնություն քաղաքացիների հետ, նրանք մի անգամ ամից ըստ էության հակադարձում են մեջ, որովհետև տարիներ շարունակ նրանք ապրել են դրա մեջ, դա փրկության օղակն է, հակադարձելը ատամներով պաշտպանել տարիներ շարունակ ու դիմում եմ էլեկտրոցակ բարեկամներին, Շուշան վերգին է, ձեզ ցանկություն չունի առնվազն այս տաղավարում, միթե դու խոսք ասելու, մենք ձեզ փորձեցինք հասկանալ, դուք ընթացքում տարիների փորձից ելնելով պահեցիք այնպես, ինչպես որ պահեցիք։ Հուսով եմ դուք կողքից ձեզ նայելով, տեսնելով կհասկանաք առնվազն ինչ է կատարվում։ Այն, որ ձեզ պետք է համակողմանի օգնություն եւ խոսքը միայն սոցիալական ինչի վերաբերում, ես առանց նույնիսկ կասկածի կարող եմ դրա մասին խոսել։ Մենք մեր հասարակության մեջ տարբերվող մարդկանց չենք ընդունում, որևէ կերպ չենք ընկալում նրանց ներկայությունը մեր կողքին։ Եվ հավատացեք, դա նրանց խնդիրը չէ։ Մեզանից յուրաքանչյուրը պետք է ապրի այնպես, ինչպես ուզում է, եթե դա չի հակասում որևէ օրենքի։ Այսօր այսքանը։ Առողջ ու երջանիկ երեկ, հանդիպենք, ցտեսություն։